Հարգելի լրագրողներ, ինչպես ես արդեն նշեցի իմ խոսքում էլ, քաղաքական կամք կառավարությունը ունի։ Քաղաքական կամքը իր դրսևորումներում տարբեր ձևերով է արտահայտվելու։ Դուք դրա ականատեսը լինելու եք։ Ես ինչպես արդեն նշեցի, սեպտեմբերի 25-ին ընդունվել ռազմավարությունը և ռազմավարությանը համապատասխան միջոցառումների ծրագիրը։ Դուք կտեսնեք առաջիկայում այն քայլերը, որոնք մենք պատրաստվում ենք իրականացնել։ Ես ցանկանում եմ զերծ մնալ և որակումներից, և տարատեսակ շահարկումներից, և անուններ կամ, չգիտեմ, այլ ձևաչափերով բանաձևումներ հնչեցնելուց։ Ես կարծում եմ, որ լավագույն գնահատականը նաև ձեր կողմից կլինի այն ժամանակ, երբ մեր կողմից իրականացվեն քայլեր։ Քայլերի գնահատականը տալու եք դուք, տալու է հասարակությունը, տալու են միջազգային կազմակերպությունները և տալու ենք մենք ինքներս, գնահատելով, թե ինչ կարողացանք անել և ինչը չարեցինք և ինչ պատճառներով։ Ժամկետները համապատասխանաբար, ինչպես տեսակ դուք, 2015-ից 18 թվականների համար է միջոցառումների ծրագիրը։ Ես ձեզ ուզում եմ ասել և փակագծեր բացել, որ այո, մենք ունենք արդեն որոշակի գործողություններ, որոնք այս միջոցառումների ծրագրի հետ կապված նախագծերի, տարբեր գործողությունների միջոցով և տեսքով արդեն իսկ իրականացրել ենք ու իրականացնում ենք։ Քայլերը լինելու են շատ արագ, շատ հաջորդական, տրամաբանական և շաղկապված։ Դուք կտեսնեք այն քայլերը, որոնք մենք պատրաստվում ենք իրականացնել։ Ես չեմ կարծում, որ պետք է միանգամից այս պահին ես ինքս ինձ իրավունք վերապահեմ գնահատական հնչեցնել այն քայլերի մասին, որոնք մենք պատրաստվում ենք անել։ Դա ձեր գործն է լինելու։ Իսկ ասում են, որ կազմը, որ տեսնում են խորհրդում, ովքեր են, ասում են, որ ինչքան կաշառք է պետք, որ հանձնաժողովը ընդգրկում։ Գիտեք, ես տարատեսակ շահարկումների, գնահատականների հետ իրականում համամիտ չեմ, որովհետև կարծում եմ, որ մենք իրականում պիտի բովանդակային քննարկում ծավալենք և փաստական կազմի վրա քննարկում ծավալենք։ Տարատեսակ մարդիկ տարբեր մեկնաբանություններ են տալիս։ Ամեն երևույթին ձեզանից յուրաքանչյուրը, այստեղ հավաքվածներից յուրաքանչյուրը կարող է տարբեր մեկնաբանություններ տալ։ Երբ որ կոնկրետ փաստերով կտեսնեք, որ խնդիրները չեն իրականացվում, ձեր իսկ նշած պատճառներով չեն իրականացվում, այդ ժամանակ բարձրաձայնեք, մեզ էլ քննադատեք և ասեք, այ կոնկրետ սա չեք իրականացրել։ Ես ինքս էլ, լինելով այդ խորհրդի կազմում, ես վստահեցնում եմ ձեզ, որ դուք կտեսնեք այն քայլերը, որ մենք անելու ենք, ու դուք հնարավորություն կունենաք դրանք գնահատելու։ Տեսեք, իրականում այ հարցադրումն ինքնին ես համարում եմ ոչ այնքան ճիշտ։ Ինչու՞, որովհետև մենք, երբ որ խոսում ենք իրականում տարատեսակ խնդիրների մասին, առաջին հենց չափիչը, որը դուք մատնանշում եք, դա ոչ թե պիտի լինի միանգամից, գիտեք, այսպես հասարակական լայն զանգվածների համար հասանելի, ականջին հաճելի ինչ-որ մի բան բարձրաձայնելը և ասելը, որ այ տեսեք ինչ արեցինք մենք որևէ պաշտոնյայի, չգիտեմ, ձերբակալելու տեսքով կամ այլ եղանակներով, այլ քայլերը պիտի լինեն բովանդակային, եթե այդ ժամանակահատվածում կամ այդ քայլերի ճանապարհին կամ այդ քայլերն իրականացնելիս անհրաժեշտություն կլինի նաև ձեր կողմից նշված միջոցառումների, կամ դուք կտեսնեք, որ այդ միջոցառումն անհրաժեշտ է ու չիրականացվեց, այդ ժամանակ բարձրաձայնեք։ Բայց միանգամից ուզում եմ ձեզ մի շատ կարևոր խնդրանք նաև իմ կողմից ձեզ հղել։ Գնահատականներ հնչեցնելիս առաջնորդվեք բովանդակությամբ։ Ես վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը իրականում շատ լավ, շատ քաջ տիրապետում է այն հարցերին, որոնց մասին ինքը բարձրաձայնում է և որոնք ինքը գիտի։ Այ դուք կտեսնեք հասարակ քաղաքացին իր մաշկի վրա է զգալու, որովհետև ինչպես նշեցինք արդեն, այն միջոցառումները, որոնք մենք այս պահին հիմա այստեղ իրականացնում ենք և այն միջոցառումների ծրագիրը, որը հաստատել ենք, մենք ընտրել ենք այն ոլորտները իրականում, որտեղ քաղաքացին ուղղակիորեն առնչվում է պաշտոնատար անձի հետ։ Եվ հենց այստեղ քաղաքացին, որպեսի շատ արագ նաև արձագանք, արագ, այսպես ասենք, արդյունքի համար մենք անհրաժեշտություն ունենք, որպեսի քաղաքացին այն ոլորտներում, որտեղ ինքը միշտ շփվել է և տեսել է ինչ-որ մի բան, հիմա տեսնի այլ բան։ Այս ձևով պիտի լինի, ոչ թե իմ բարերով, ձեր հակառակ համոզմունքով կամ ճիշտ հակառակը, ասենք, մեզ, ուրեմն, մեր տեսակետին համապատասխան համոզմունքով, քաղաքացին ինքը պիտի համոզվի։ Իրականում համոզված եղեք յուրաքանչյուր քաղաքացին մտնելով ինչ-որ պետական մարմին և այնտեղից դուրս գալով, ինքը միանգամից պատկերացում է կազմում։ Մենք աշխատելու ենք հենց այդ պատկերացումները և
փաստերի վրա այդ պատկերացումները փոխելու ուղղությամբ։ Ապօրինի հարստացման մասին խոսք գնաց, ում վրա են գնում դերը ապօրինի հարստացման ապացույցը եւ ինչու չեք ուզում եւ արդյոք նպատակարարման չեք անում սուբյեկտները ընդանյալ։ Տեսեք, դուք մասնագիտական կոնկրետ խնդիր եք բարձրացնում ապօրինի հարստացման հետ կապված։ Հիմա քրեական օրենսդրությունը, մենք քրեական օրենսգրքում ապօրինի հարստացման հետ կապված հոդվածը ներառել ենք, բայց գտնվում է դրամշակման փուլում եւ ես ուզում եմ հիմա այլ այստեղ նաեւ լրատվամիջոցներին առաջարկանել, թե մասնագիտացված լրատվամիջոցներին, թե եւ ոչ այնքան, որոնք շփվում են տարբեր, այսպես ասենք, շահագրգիռ քաղաքացիների կազմակերպությունների հետ։ Ներկայացրեք ձեր առաջարկությունները արտադրության նախարարություն։ Մենք պատրաստական ենք ցանկացած հարց, ցանկացած քաղաքացու բարձրացրած հարց քննարկելու բովանդակային եւ ձեզ տալու բովանդակային պատասխան։ Օդում կախված հարցեր չեն մնալու։